cum niște două proiecte va strânge o linie ce este este ne-a să proiecte să ne și ați plecat să alinești când ar fi cuvere în marcă, e la conflict de susținere la zel pe linie în conflict de e un navan de susținere federală. Ar fi la cum ai conflict poate Thank you.
Yeah.
ընդունել գաղափարը դերաբեր։ Եթե մենք վերցնենք այս բարձր ճապոգականության դերաբերը և կարողանանք հասկանալ ձեռնարկների երկարությունը հենց դրսի ծերկայանալ դերաբերից, որոնք արդեն արկա են, ապա մենք կարող ենք մեծ ոլորտ բացել, որպեսզի կարողանանք ձեռնարկների երկարությունը կապել նաև բարձր ճապոգական այլ դերաբերների հետ։ Այդ հատվածում մենք մշակեցինք կոմպյուտեր կոչվող ձրագային պատետը և իհարկում իրեն դերադրեցինք ու նաև ունեցան կոդված։ Շատ կարծո կոչվող ամբողջում է ներկայացնում։ Գաղափարը ինչ ենք բանել։ Դրսեի սերկայանալման, դրսեի հաճախականության բարձրու տեխնոլոգիաները իրենք արտադրում են շատ կարճ, հարյուր երկարության փոքր-փոքր դրսերի հատվածներ։ Եվ մեր նպատակն է հասկանալ այդ հատվածներից, որոնք են եկել թերմոդերներից, որոնք են եկել դրսերի այլ հատվածներից։ Եկեք մշակել ենք ցիկլոսկլայնից հաճախականությունների վերադրման ծրագրի միջոցով, կարողացել ենք թերմոդերները առանձնացնել դրսերի այլ հատվածներից։ Եթե շատում ենք դրանց քանակը և համատում ենք դրսերի այլ հատվածների հետ, կարող ենք հասկանալ թերմոդերների իրական երկարությունը։ Մենք բարձրացրել ենք մեր ալգորիթմը թերմոդերների տարբերակների վրա և 2015 թվականին հետս եկել մեր հոդվածը, միջ այժմ մի շարք հոդվածներ այս հոդվածի։ Եվ մենք կարծում ենք, որ այս ստրատի միջոցով պատորեն պատրճակովականության դրադրելի եսավանությունը նաև համորեցում է ծովորելի երկարության ասինի ինֆորմացիայով։ Մենք ինձ հետ սիրարում ենք մեջորելի պիտական նպատակներով, ուսումնասիրել ենք ծովորելի երկարությունը հարավասիական երկրներում և մենք փորձում ենք հասկանալ, որ երբ է կայանավորում երկար ծովորելի երկարությունը, սակայն հայտնաբերեցինք մի հետաքրքիր բան, որ սկիզբ կրոն ունեցող ենթապոպուլյացիան ունեն շատ երկար թերմոդերներ։ Մենք չենք հասկացել ինչով է դրանք բայց այս կրոն ունեցող մարդիկ իրենք ունեն տարբերվող կենսեր երկար, բոսվում են, բոսվում են, բայց ամեն դեպքում հա ու կուսակել միջ երկում, բայց մենք կարող հասկանալ դրանի պատճառը ես ծովորելի երկարության թերմիչ պատճառները։ Ներկայումս մենք ուսումնասիրում ծովորելի երկարությունը տարբեր պատկերներում։ Թոքիր պատկեր ուսումնասիրում ենք միջոցառումներ հանրության հասանելի դրաների հիման վրա, սակայն ուղղակի պատկերը հաստատի պատկերը երկրորդ մասում արյան պատկերը ուսումնասիրում ենք համապատասխանելով որոնք ունեն դրենց սերկանալորման դրաններ, այսական այս դրաները մեծամասում իրենք կաղթի են, այսինքն երբ ուտես իմանդի հետ, իմանդի դրջեի կողացած եմ աշտատ ավելի կարյանում ահում, երբ կրանոց կարոց դրշության նոր զարգացող թուվ է, որի հիկում ուղաց այն դավարպարը, որ դրյականչտուր մարդ կար ուրին են։ Եվ թե դիվանդության ընթացքը, թե պատասխանը դեղուրայիտերի և ուժմանը կարորը կավերը։ Եվ ելերով իր առանձնակությունների ահատկարգանսյան դրշության շրջանակերում հիմա իրականություն հիմարդների ավելու ապրիլ է ստանակ է դրսես տեկնյանության միջոցոս ձյարգոցկի կանում։ Եվ եթե առաջտովորների երկարությունը նաև չապում է ին որպիսի հասկանային որոնոցկի մեկ այլ իրավություն կապոս է դրանք, որ կացկեն այն
Եվ հիմա շարքում է մի շալ կամպենային թերապիայի թերապիան է, որոնք հիմնված են այդ պիտակուսը, որ երկարացում է թերողերը, այդ պիտակուսը չշելու վրա։ Սակայն մի հատիկ այստեղ, որ կաշկերների 20% ունեն անդրադարձին են այդ թերողերը երկարացան։ Yes, I'm very much.